Ֆակտոր TV-ի տաղավարում հյուրընկալել ենք ազգային ժողովի Իմքայլը խմբակցության պատգամավոր Վահագն Հովակիմյանին, բարև ձեզ։ Առաջիկա ամիսներին ակնկալվում է, որ կստեղծվի սահմանադրական բարեփոխումների հանձնաժողով եւ գործող սահմանադրությունը, որ ընդունվել է 2015 թվականին, ըստ ընդդիմադիրների կարված է Սերժ Սարգսյանի հակով, բայց այդ կոստյումը այսօր կրում է վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Արդյոք իշխող ուժը պատրաստվում է այս բարեփոխումներով հրաժարվել այդ գերկենտրոնացված լիազորություններից։ Միանգամից մի քանի հարց հերթով պատասխանեմ։ Նախ հանձնաժողովը, սահմանադրական բարեփոխումների հանձնաժողովը ըստ դատաիրական բարեփոխումների հայեցակարգի փետրվարին պիտի կազմավորվի, այդ իսկ պատճառով վարչապետի որոշմամբ արդեն սկսվել է հանձնաժողովի ձևավորման գործընթացը, որը որ ըստ էության փետրվարին արդեն պետք է ավարտվի, այսինքն փետրվարից հանձնաժողովը փետրվարին պետք է սկսի գործել։ Ինչ վերաբերում է բովանդակությանը, տեսեք, 2015-ի խմբագրությամբ սահմանադրությունը բոլորին հայտնի է, թե ինչու է այդպես ձևակերպել, որտեղ Հայաստանի Հանրապետության ղեկավար, որպես պետության ղեկավար, դիտարկվում է վարչապետ, այսինքն նահանգում խորհրդարանական համակարգի եւ վարչապետ։ Դա բոլորը հասկանում են, որ արվում է Սերժ Սարգսյանի պաշտոնավարումը երկարաձգելու համար։ Տեղնունցիա Թավշյա հեղափոխություն եւ այդ պլանը կարվեց։ Չկա, բայց այդ պլանը կանխվեց եւ ըստ էության այդ կարծվածքով արդեն ձևավորվեց նոր իշխանությունը։ Ու այս դեպքում, երբ որ ասում ենք կարված կոստյում, դա ճիշտ չի, որտեվ այն դեպքում խոսքը գնում էր իշխան մեկ անձի սահմանությամբ սպառված իշխանությունը սահմանադրական փոփոխությունը երկարաձգելու մասին։ Այս դեպքում այլևս մենք խոսում ենք ժողովրդավարական երկրի պետության ղեկավարի մասին։ Բայց գեր լիազորությունները, չէ՞, պարոն Հովակիմյան։ Այդ լիազորությունները ես չեմ ասի, թե գեր են, դրանք պետության ղեկավարի լիազորություններն են։ Այսինքն դա անունը կարող դնենք, ասենք 95-ից 2005-ին նախագահական կառավարումը, նախագահն էր պետության ղեկավարը, հետո կիսանախագահական էլի նախագահն էր։ Պարզապես եթե խորհրդարանական պետություն է Հայաստանը, պետք է որոշակի բաշխում տեղի ունենա։ Այսինքն խորհրդարանական պետությունում կարող ենք օրինակ նայել, չգիտեմ, մեր սահմանադրությունը օրինակ վերցված է գերմանական մոդելից, նաև գերմանական մոդելը։ Շատ լավ։ Նոմ ասեմ, այստեղ այդ կենտրոնացված այ գեր սուպեր վարչապետը, այդպես էլ սա ուղղակի պետության ղեկավարը վարչապետն է։ Այսինքն իսկ եթե պետության ղեկավարը, պետության ղեկավարը պետք է ունենա պետության ղեկավարին մնորոշ լիազորություններ։ Իսկ այս ընդհանրը, այսինքն այս դիսկուսը ավելի շատ արեստական է ու ինքը սուպեր վարչապետության դիսկուսը։ Ինքը ավելի շատ չեմ ուզում քիչ կոպիտ, բայց ինքը շահարկում է, էլի մեղմ ասած շահարկում է, իրականում նման բան չեղած երևույթա փորձարում ներկայացնել, որովհետև ասեմ, ներկայիս հասոն նոր իշխանության, մեր իշխանության հենց առաջին օրվանից ըստ էության ընդդիմությանը բոլոր այն հնարավոր լծակները, որոնք որ հնարավոր տրված են, այսօր ընդդիմությունը նույնիսկ ավելի, այսպես ենք, իր նույնիսկ սահմանադրական շրջանակներից դուսել է գալիս։ Նայեք, այսօր ԱԱՀ-ին կարող են պատգամավորները հրավիրել ազգային ժողովի դահլիճ, ամբիոն եւ հարցեր ուղղել։ Ես ուրիշ բան կասեմ, իսկ ցույց տվեք ինձ, որը մասին նաեւ հանրությունը կարեկան։ Նայեք, ինձ ցույց տվեք աշխարի որևէ երկիր, որտեղ հատուկ ծառայության ղեկավարի կառավարության հարցը պատասխանի ժամանակ դատում խորհրդանում բաց ռեժիմը, ուղիղ եթերով տեսախցիկների առաջ պատգամավորները հարցեր են տալիս, չեք տես հատուկ ծառայության ղեկավարի բաց բոլորի, այսպես ենք, աչքի առաջ ամբողջ աշխարհում հատուկ, դա ինչի՞ եմ ասում, բայց մեր առանձնահատկությունը կայանալու որ մեր ԱԱՀ-ն ունի նաև գործառույթներ, որոնք վերաբերում երկրի ներքին կյանքին, կատարում հակակորրուպցիոն պայքարը, այստեղ է խնդիրը։ Եվ մեր ընդդիմադիր գործընկերների հիմնական հարցերը վերաբերում հենց այդ բլոկին, հասկանալիա չէ, որ հետախուզությունից, հակա հետախուզությունից չենք անելու, ասենք, հարցեր տալ։ Ամեն դեպքում ես ենթադրում եմ այդ բանականությունը, որ
ունեն բոլորը։ Այն վերանիվ պարոն Հովակիմյան, չեք հերքի, երևի որ ԱԱՀ-ին այսօր Հայաստանում մեծ դեր է տրված, նույն հարց ու պատասխան մասին եթե խոսենք, կառավարության գրեթե ամեն նիստի ԱԱՀ տնօրենը հանձնարարություններ է ստանում վարչապետին, QR կոդի հետ կապված հանձնարարություններից սկսած մինչև հանցագործներին բռնել եւ այլն եւ այլն։ Եվ ԱԱՀ բնականաբար այս Բայց կախասարակության ներկայացուցիչները գիտեք ինչ քննադատություններ են անում, որ թափանցիկ գործելա ոչի հետ կապված, ԱԱՀ-ն էլ ինքը խոստովանեց, որ կախասարակության ներկայացուցիչներին պահում է տեսադաշտում, իսկ այն, որ ընդդիմադիրներն ախկինում ԱԱՀ-ն չխոստովանեց, դա ԱԱՀ-ն է, ԱԱՀ-ն ախկինում, որ սակունցին ուղված նամակում, ասած, որ դա բնական է, օրենքի սահմաններում, երբ որ քաղաքասարակության ներկայացուցիչները, այսինքն լինում են ԱԱՀ տեսադաշտում, ինչ սպասել, օրինակ, սահմանադրական բարեփոխումներից հետո այս կառույցի մասով։ Եթե վերադառնանք սահմանադրական բարեփոխումների շրջանակին, ապա դա պետք է ձևակերպի բարեփոխումների հանձնաժողովը, սահմանադրական բարեփոխումների հանձնաժողովը, այսինքն շրջանակը, հենց այդ հանձնաժողովի հիմնական առաքելությունը լինելու է այդ բարփոխումի շրջանակը ձևավորելը։ Բայց այնուամենայնիվ, այսինքն երբ որ մենք ասում ենք ինչ ակնկալել, դա արդեն հանձնաժողովի գործունեության վերջնարդյունքն է լինելու ակնկալիքը, այսինքն գծագրել տալ այն շրջանակը, այսինքն իշխանության իդեաները, չի իրականացնել այդ։ Տեսեք, այդ դեպքում եթե այսպես ասեմ, եթե լիներ իշխանության այսպես ցանկությունները կամ իշխանության մեջ ընդգրկված գործիչների ասես նախասիրությունները կամ ցանկությունը, դա լինել է ինչ իմաստներ ձևավորել հանձնաժողով, որի մեջ պիտի ընդգրկված լինեն բացի ի պաշտոնե արտադրության նախարար, միեդում կառավարության ներկայացուցիչ, որոնք կառավարության ներկայացուցիչ, ասում բացի իրենցից, իրենք են ՄԻՊ-ն է, արդյունքներ պաշտպանը, խմբակցությունների մեկական ներկայացուցիչ, 6 գիտնական եւ հասարակական սեկտորից 2 ներկայացուցիչ, այսինքն այստեղից եթե նայենք իշխանության հետ կապ ունեցողները պետական պաշտոնյաներն են 2 եւ իշխող խմբակցության ներկայացուցիչ, մնացածը, այսինքն 7 հոգանոց, 7 չէ, միոպե այնտեղ 6 + 3 + 3, այդ գիտնականներն ով նշանակելու, պարոն Հովակիմյան, այդ գիտնականները մրցույթով պիտի ընտրվեն, այսինքն արտադրության նախարարությունը պիտի ընտրի մասնակից գիտնականներին մրցույթի արդյունքում։ Այո, լավ, կարծես մենք ասում ենք, իշխանությունը հանձնաժողովի մեջ շատ շատ փոքր ներկայացվածություն ունի, այսինքն այնինչ վերջնարդյունքում տեսնելու ենք, դա իշխանության պատվերը չէ, մեղմ ասած, չի կարելի, չի կարելի այս փոփոխությունը դնել, էլ շատ կարևոր բան է այստեղ, որովհետև այս փոփոխության նպատակը, այսինքն այս բարեփոխման նպատակը ի վերջո ունենալ բոլորի սահմանություն, ոչ թե ասենք ինք ցանկությունով, միսի ցանկությունով, այլ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների կողմից ընդհանուր հավանության արժանացած սահմանություն, որպեսզի այդ սահմանությունը բոլորը գիտակցեն, որ սա մենա, սա մեր ընդհանուր ցանկությունն է, այս սա մեր հիմնարար փաստաթուղթն է, որը որ մենք սրբությամբ պիտի պահպանենք։ Շատ լավ, կա նաև ընդդիմությունից առաջարկ, որ նույն ԱԱՀ-ի մասով թողնել նրան հակահետախուզություն, հետախուզություն այդ գործառույթները, մնացածը բաշխել այլ մարմինների, որովհետև որոշակի ռիսկայնություն կա։ Այդ տարբերակը քննարկվում է։ Դուք ինչպես եք վերաբերվում ԱԱՀ-ին։ Եթե նայենք դատաիրավական բարեփոխումների հայեցակարգ, նայենք, այնտեղ խոսքա գնում կոռուպցիայի դեմ պայքարի հատուկ մարմին ստեղծելու մասին, որը որ հակակոռուպցիոն կոմիտեն։ Այո, հասկանում եք, այս դեպքում, այսինքն եթե այս ճանապարհն է գնում, դա հասկանալի է, որ արդեն այդ կոմիտեն իր մեջ է կլանելու, ինչպես ոստիկանության կոռուպցիայի դեմ պայքարի բլոկը, որը որ 6-րդ վարչությունը, այսպես կոչված 6-րդ վարչությունը, նաև ԱԱՀ-ի քննչական այդ մասով, պլյուս ՀԿՑ-ին, ինչ որ հակակոռուպցիոն էլի, հակակոռուպցիոն, այսինքն այս հասկանալի է, որ այդ կոմիտեն, եթե այդ գնում այդ ճանապարհով, այդ կոմիտենն է ձևավորվում, տեղի ունենում ինչի մասին խոսման ընդդիմությունը,
Ես ավելի շատ շատ լավ է, որ ընդդիմությունը այսօր հենց այդ կոնտեքստում ախոսում, այսինքն իրենք էլ են հասկանում, թե որն է ճիշտը, որովհետև միայն հարցեր տալու համար, այսինքն ներքին կյանքին վերաբերող հարցեր տալու համար ԱԱՑ-ի տնօրենին բերել խորհրդարան, ու պատկերացեք իրավիճակ, ասենք ԱԱՑ-ի տնօրենը գալիս է եւ այնպիսի հարց առնչում, որ վերաբերում է արդեն հետախոսության, հակա հետախոսության։ Դե կարողանալը մի բան, որ անդադ ասենք չի պատասխանել, չէ՞ ինքը։ Իսկ ստացելա եկավ խորհրդարան, պատգամավորը հարց առնչեց եւ չպատասխանեց առամանես պատգամավորի հարցը։ Դե մենք տեսել ենք ԱԱՑ տնօրեն, որը լրագրողների հետ է սիրում շփվել եւ բազմաթիվ հարցերի պատասխան է դժբախտությունը, այսպես ասենք։ Դա դժբախտություն է կարծում։ Իմ համոզմամբ հատուկ ծառայության ղեկավարը դա ամենաչխոսքան պաշտոնյան պիտի լինի։ Իսկ ինչու է պարոն Վանեցյանը այդքան ակտիվ։ Դա արդեն իր խնդիրն է, բայց աշխարհի նայեք, աշխարհի ցանկացած երկրում կարող եք նայել հատուկ ծառայության ղեկավարները ամենաչխոսքան և մեդիայի տեսադաշտից հեռու մարդիկ են, որոնք որ զբաղված են գործանելով եւ իրենց ընդհանրապես նույնիսկ ձեռնտու էլ չի լինել մեդիայի ուշադրության կենտրոնում, որտեղ իրենք կարելի մտածել, որ քաղաքական գործունեություն ծավալելու հեռանկարն էր, որ նրան տանում էր անընդհատ դրական այդ հարցը կարող եք իրեն ուղղել, թե ինչով էր պայմանավորված, որտեղ ասում եմ աշխարհում դուք այդպիսի բան չգտնեք, որ հատուկ ծառայության ղեկավարը անդադ մամուլի, այսպես ենք, տեսադաշտում լինի։ Շատ լավ։ Սուպեր վարչապետությունը անփոփոխ մի քանի այսպես կարծիքներից մեկը այն է, որ գործոններից է, որ օրինակ հատուկ քնչական ծառայության պետը, քնչական կոմիտեի ղեկավարը, ոստիկանապետը, ԱԱՑ ղեկավարը, պետ ղեկավարը նշանակվում են վարչապետի կողմից առաջարկությամբ եւ վարչապետն էլ կարող է նրանց իր ուզած պահին ազատել։ Արդյոք այս լիազորությունը եւս օրինակ դուք դիտարկում եք կրճատել, նայեցեք, որովհետեւ սրանք ըստ մասնագետներ պետք է լինեն ինքնավար մարմիններ, որպեսզի վարչապետը հատուկ քնչական ծառայության պետին օրինակ հրահանգ չտա, ասի այս կամ այն գործը այս ուղությամբ տարեք կամ եւ այլն։ Չկա այդպես։ Տեսեք, նախ ես կամ մյուսը ինչա դիտարկում, դա ամենևին այս դեպքում այս դա իմ ես ասենք ինչ անձնական կարծիքներ ունեմ, դա իմ անձնական կարծիքներ ունա։ Փոփոխությունների շրջանակը ձևավորել է հանձնաժողովը։ Այսինքն այդ անդադ հիշենք, էլի, այսինքն իմ անձնական կարծիքը թող մնա ինձ։ Այո, դա ձեր անձնական կարծիքն է։ Այո, ինչ որ ասեմ, ձեր նկարագրածը, ձեր նկարագրությունը հանցագործություն է։ Երբ որ վարչապետը հանձնարարական է տալիս ՀԿՑ-ին, չգիտեմ, անձի հետ կապված կամ ինչ որ կոնկրետ գործի հետ կապված, վարչապետը կարող է պահանջի, որ ավելի էֆեկտիվ պայքարեն։ Հասկանում եք, այսինքն վարչապետի պահանջը դա չի կարող վերաբերվել անձի, կոնկրետություն չի կարող ունենալ, վարչապետի միակ այսպես են պահանջը վերաբերում ընդհանուր գործունեության։ Հիմա Ռոբերտ Քոչանի կողմնակիցները կհիշեցնեն հայտնի գաղտնալսումը եւ կասեն, բայց ինչի մասին է այս ձեռնը։ Դե կներեք այդ գաղտնալսումը, ես այդքան էլ, որ ասում այն հալածի ուտեղ չի ընդունի, որովհետեւ ես այդպես էլ ու այս դեպքում, քանի որ ինքը խոսքի գնում է գաղտնալսման մասին, ես ձերտ եմ ընդհանրապես գաղտնալսումները մեկնաբանել կամ գաղտնալսումներով ինչ-որ եզրահանգումներ անել։ Հարցակնվել է դեպ այդ գործով վարչապետ Նիկոլ Փաշինյանը, երեք առաջին անգամ որպես պետության ղեկավար, հա, ներկայացավ քնչական մարմնին եւ հարցակննվեց, հարցակնվել է նաեւ Արթուր Վանեցյանը, Սասուն Խաչատրյանը, այ ինչ կասկածներ է ձեր գնահատման փորձում փարատել քնչական մարմինը։ Այդ կարծում եմ նախաքնություն մարմինը իր քննությունը իրականացնելուց հետո ըստ էության կասի թե ինչ։ Հասկանում եք, ձեր հարցը իմ դիրույթում չի, ես դրա պատասխանը ես չունեմ, դրա պատասխանը կարող է ունենալ բացառապես նախաքրության մարմինը։ Շատ լավ, Դանիել Լյուանիսյանը, իրազեկ քաղաքացիների միավորում, հասարակական կազմակերպության ծրագրերի ղեկավարը, համակարգողը ասում է, որ Արթուր Վանեցյանն է ձայնագրել վարչապետի ու ՀԿՑ-պետի այդ զրույցը եւ հրապարակել։ Դուք ինչպես եք վերաբերվում այսպիսի հարցերին։ Բայց ինձ թվում է, թե Դանիել Լյուանիսյանը նման փաստ, չգիտեմ ասեմ, կամ տեղեկություն, ապա դա կարող է
նախաքնության մարմինին հաղորդել։ Այսինքն ես չեմ կարող ինձ թույլ տալ պնդում, որը չեմ տիրապետում այդ փաստին։ Այսինքն ես ոչ էլ կարող եմ, ասենք, բացառել Սիգնալ Դանիել Յանյուսյանի պնդումը, որովհետև ես դրա ոչ հաստատող փաստը ունեմ, ոչ երկողը ունեմ։ Ինքն է ասել, ինքն էլ ոնց ասած պատասխանատվություն է կերում իր ասացի համար։ Ձեր կարծիքով Հայաստանում կան շրջանակներ, որոնք հեղաշրջում անելու նպատակ կարող են ունենալ։ Իհարկե, այդ մարդիկ 20 տարի Հայաստանում հեղաշրջում արել են եւ իշխանություն էին պահում։ Այսօր կա այդպիսի իրական վտանգ, ինչպես հայկական ժամանակի հայտնի երակապատմության մեջ։ Կարծում եմ միշտ այդ քանի այդ շրջանակներ, այսպես ենք, ռեսուրսներ են տիրապետում, միշտ այդ վտանգը լինելու է, որովհետև իրենք իշխանությունը ժամանակին չեն ստանձնել ընտրություններով, չեն իշխանություն, անդադ այդ իշխանությունը ունեցել են, չեն ունեցել ազատ արտադրապատիկ ընտրությունների արդյունքում, բայց իրենք ունեցել են իշխանություն, իրենք այդ իշխանություն ունելու արդյունքում հսկայական ֆինանսական կարողություն են ձևավորել։ Ամբողջ մեդիայի մոտ 80%-ը իրենց տիրապետման տակ է։ Նույնիսկ այսինքն այս ամենին չկա, բայց սա միևնույն ժամանակ, քանի որ մենք այլևս ժողովրդավարական երկրում, սա չի նշանակում, որ նոր իշխանությունները պետք է, այսպես ենք, ոնց ասեմ, խլեն կամ ինչ-որ, ոչ, այլևս բոլոր օրենքի առաջ հավասարել, եւ ցանկացած մեկ իր արարքը, երբ որ խախտի օրենքը, ինքը պետք է պատասխան տա, դա վերաբերվում է ինչպես պաշտոնյաներին, այնպես էլ նախկին պաշտոնյաներին, բոլորին է դա վերաբերվում։ Տեսեք, վարչապետի ընտանիքին պատկանող հայկական ժամանակ օրաթերթում, որտեղ դուք եք նաև աշխատել, այսպիսի հոդված է հրապարակվում, որ Վանեցյան Միքայել Մինասյան զույգը այսպես հեղաշրջման սխեմա է մտածել, շատ պարզ մեթոդներով վարկաբեկել վարչապետին, նրա ընտանիքի անդամներին, գժի այսպես հոգեկան խանգարում ունեցող անձի կերպար ձևավորել վարչապետի նկատմամբ, եւ ի վերջո, որպեսզի դա հասնի ազգայնավտանգության հարցը եւ իշխանափոխություն տեղի ունելա, որքանով հավանական սցենարը։ Գիտեք, ես այսպես կպատասխանեմ, եթե հայկական ժամանակը գրում է, ուրեմն ունի համապատասխան փաստեր։ Ես հայկական ժամանակի հիմնադիր կազմից եմ, 15 տարի աշխատել եմ հայկական ժամանակ, եւ մի բան ինձ համար հստակ, եթե հայկական ժամանակը գրում է, առավել եւս նման բովանդակության հրապարակում, նշանակում է տիրապետում է համապատասխան փաստեր, այսինքն եթե գրել են, ուրեմն իրենք փաստերը տիրապետում են, այլ կերպ հայկական ժամանակում չէր կարող լինել։ Իսկ թե արդեն այն մնացած ավելի շուտ, ասենք, հարցի հասցեատերը ավելի շատ արդեն դառնում են գործող անձի կետպես, ասենք։ Իսկ ինչու քրեական գործ չի հարուցվում։ Այդտեղ պիտի նախաքնության մարմինն նայի, որովհետև տեսեք, որովհետև լուրջ թեմա է, պարոն Հովակիմյան հեղաշրջումը։ Տեսեք, այստեղ կա հրապարակում, չէ՞, ի վերջո դատախազությունը, նույն իրապարները, իրենք պարտավոր են հրապարակումը դիտարկել քրեական գործ հարուցելու կամ առնվազն հետաքննություն իրականացնելու տեսանկյունից։ Դա մեր օրենսդրությամբ է այդպես։ Այսինքն իրենք պիտի դիտարկեն, իրենք պիտի գնահատեն արդյոք քրական գործ հարուցելու հիմքեր կան թե ոչ։ Եվ այդ հարցի հասցեատերը դատախազությունն է։ Դա ինչի՞ ձեզ համար ոչ։ Ես օրինակ, ես չգիտեմ, գուցե իրենք դիտարկել են, ունեն որոշում կամ դեռևս հետաքննության փուլում, այսինքն ուզում ասեմ, ոչ, այսինքն նախ վաղը դրա ասել, որ այ քրական գործ չարցին, երբ հարաբարակում եղել։ 10 օր անցել է։ Կերակի օրը։ 10 օր է ժամկետը։ Հա, դեռ։ Ուզում ասեմ, 10 օրը կանցնի, կարող է դիմել դատախազության, այսինքն իրենք են, եւ եթե նույնիսկ որոշեն չհարուցել, չէ՞, տեսեք, ասենք իրենք պիտի որոշեն հարուցել կամ չհարուցել։ Ինչու որոշեցին հարուցել, իրենք պիտի հիմնավորեն, ինչի որոշեցին չհարուցել, իրենք պիտի հիմնավորեն, դա իրենց դիրույթն է, դա իրենց լիազորությունն է, իրենց պարտականությունն է։ Շատ լավ, Միքայել Մենասյանին քաղաքական դաշտում
ինչպիսի ապագա եք պատկերացնում։ Նա, գիտենք, ունի մեծ մեդիա ռեսուրսներ, միգուցե եւ ֆինանսական միջոցներ։ Ես անձով չեմ ասի, ես կասեմ ընդհանրապես նախկին իշխանությունները այլևս Հայաստանի քաղաքական դաշտում հեռանկար չունեն։ Որովհետեւ Հայաստանում այլևս ընտրություններ չեն կեղծվելու։ Իսկ ընտրողների, ասենք, տրամադրությունը մեղմ ասած բոլորին հայտնի է, թե մեր Հայաստանի Հանրապետության քաղաքացիների տրամադրությունը նախորդ իշխանությունների նկատմամբ ինչպիսին է։ Այսինքն, իսկ նման պայմաններում իրենք ուղղակի այլևս, այսպես ասենք, Հայաստանի վատ անցյալն են ընդամենը։ Ձեր այսպես ընդդիմադիրների շարքը կարող է համալրել նաև ձեր նախկին դաշնակիցը, միգուցե Արթուր Վանեցյանը, որը ըստ չհերքված լուրերի Տաշիր գրուպի սեփականատիրոջ Սամվել Կարապետյանի եղբոր Կարեն Կարապետյանի հետ կուսակցություն է ստեղծելու, գրասենյակի տեղն է հայտնի, ասում է Դանիել Իվանիսյանը, իր տեղեկություններն են դրանք։ Ինչ է կարծում այս զույգը, այս քաղաքական ուժը, ինչպիսի հեռանկար կարող է ունենալ։ Ես միշտ պնդել եմ, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները, եթե իրենք հնարավորություն ազատ արտադրթափանցիկ ընտրություն կատարեն, իրենք միշտ ճիշտ ընտրություն են կատարել։ Այսինքն, ասում ենք, համոզված եղեք, որ քաղաքացին չէ ընտրողը։ Ես երբ որ դա ասում եմ, ես դա ասում եմ մեծամասնության իմաստով։ Նկատի ունեմ քաղաքացիների մեծամասնությունը, իր ամփոփ իմաստով քաղաքացիները հաստատ իրենք ինձանից էլ, ձեզանից էլ այդ ամենը չտեսնում են։ Չի կարող Վանեցյանը այդ մրցակից դառնալ։ Ես այսպես ասեմ, մեր համար շատ վատ կլինի, ես ու ես համոզված եմ, որ մենք երբեք այդպեսի, այսպես ենք, վատ վիճակում չենք հայտնվի, եթե մեր մրցակիցը Վանեցյանն լինի։ Ինչ իմաստով? Դե բոլոր իմաստներով։ Այսինքն արժանի տեխնացու չէ։ Դա կնշանակի քաղաքական դաշտի բարեփոխման, քաղաքական նոր քաղաքական իրողության ձևավորման գործում կնշանակի թերացում մեր կողմից որպես իշխող քաղաքական ուժի, որովհետև Հայաստանի քաղաքական դաշտը բարեփոխման, նորովի նոր ձև ստանալու կարիք ունի։ Շատ լավ։ Հայաստանի Հանրապետության շահերից է բխում։ Ես ենթադրում եմ, նաև դուք քաղաքական համակարգ կուսակցություններ մասին օրենքից խոսենք, քաղաքական համակարգ բիզնես, այդ կամ քաղաքականություն բիզնես տարանջատման գաղափարի կողմնակից եք, կուսակցություններ մասին օրենքը ազգային ժողովում մշակվում է, եւ կարող ենք այսպիսի սցենար ունենալ, որ երբ այդ օրենքը ընդունվի, կրկին մի անձ, մի պաշտոնյա, մի բիզնեսմեն կանգնի եւ ասի, ես ոչ թե բիզնեսմեն եմ, այլ խոշոր սեփականատեր, եւ մի ամբողջ խմբակցություն լծվի այդ անձի բիզնես շահերի սպասարկմանը, նույնիսկ այս օրենքի ընդունումից հետո։ Նախագիծը ներկայումս քննարկումների փուլում է, այսինքն ինքը պաշտոնապես շրջանառության մեջ չէ, նկատի ունեմ, քան որ կա աշխատանքային խումբ, աշխատանքային խումբը ընդգրկում է, այսինքն բոլոր երեք խմբակցություններից են մասնակցում աշխատանքային խմբի աշխատանքներին, մասնակցում են հասարակական սեկտորից եւ այլն, այսինքն այս ընթացքում եղել են քննարկումներ, լսումներ, նաեւ արտախորհրդանական քաղաքական ուժերի հետ, եւ այ երբ որ ասում ենք բիզնես տարանջատում, դա գիտեք, այսպես ամեն ինչ պետք է Հայաստանում այլևս թափանցիկ լինի։ Դա թափանցիկ է, Գագիկ Ծառուկյանը ֆինանսավորում է Բարգավաճ Հայաստանի, դրանից թափանցիկ։ Այ եւ այ այստեղ խնդիրը կարողանալու, իր ֆոկուսացումը ծախս է անում։ Պետք է երևա, թե անձը, ռեալ անձը որքան է ծախս անում։ Ներկայիս օրինակ օրենսդրությամբ, դա չասեմ, ներկայիս օրենսդրությամբ անձը կարող է ընդամենը 10 միլիոն դրամ տարվա ընթացքում ներդնել կուսակցության մեջ, նկատի ունեմ, ասենք նվիրաբերել կուսակցության, այո, ֆիզանսը։ Ներկայումս իրավաբանական անձերին էլ հնարավորություն տրվում, բայց ու այս աշխատանքային խմբի օնակ քննարկումներում առավել հակված են, որ իրավաբանական անձերը այդ հնարավորությունը զրկվեն։ Բայց ամեն դեպքում, երբ որ գալիս ենք օրենքի տիրույթ, ասենք թեկուզ ներկայիս պայմաններում, ձեր ասած
ձեր նկարագրած երևույթը չենք ունենում։ Չենք ունենալու, խոստանում եմ, որ չենք ունենալու քաղաքական դաշտում։ Ասում, գործող, նույնիսկ գործողով այդ երևույթը չպետք է լինի։ Ու ձեր մանանշած քաղաքական ուժը ինքը երբեք չի ասում, որ ինքը անձով է ֆինանսավորվում, անձնա մի անձնա ֆինանսավորվում։ Իրականում եթե այսպես օրինակ ես մեր կուսակցության օրինակով ասեմ, եթե բոլորը, ասենք, կուսակցականները, համախոհները իրենց լուման ներդնեն, այդ ֆինանսի արժը շատ հեշտ լուծվում է։ Որովհետև ընդամենը 1000 հոգով կարելի է օրինակ ասենք 100,000 անձը 100,000 ներդնելով կարելի ընտրություններ ֆինանսավորել։ Պարոն Հովակիմյան, մենք սովոր ենք, որ օրենքները պատկացեք, չէ՞ ընտրությունն ֆինանսավորման հարցը կարելի է ասենք խոսքի կուսակցության 1000 համակիրներից, եթե կուսակցությունը ընտրությունների է գնում, ինքը առնվազն 1000 համակիր պիտի ունենա։ Այսինքն ինքը ունենալով 1000 համակիր, որոնք որ վճարունակեն, կարող է այդ խնդիրը լուծել։ Հիմա մենք սովոր ենք, որ Հայաստանում օրենքները մնում են թղթի վրա եւ այսպես բանավոր բանակցություններն ու պայմանավորվածություններն են ավելի շատ գործում։ Հիմա այս կուսակցությունների մասին օրենքի ընդունումից հետո դուք կարող եք երաշխավորել, որ բիզնեսը եւ քաղաքականությունը իրապես տարանջատված կլինի։ Միանշանակ։ Միանշանակ։ Դրա նաեւ ասենք դա նշանակում է, որ Գագիկ Զարուկյանը կլինի խորհրդարանում։ Այս խորհրդարանում լինելը, տեսեք, բիզնեսը եւ քաղաքականությունը պիտի տարանջատվեն։ Այս տարանջատումը չի նշանակում, որ անձին արգելել, որպեսզի լինի խորհրդարան։ Որտեղ անձը ինքնընտրություն է կատարում զբաղվել քաղաքականությամբ թե բիզնեսով, այլ միաժամանակ ինքը չկարող երկու բան անել։ Իսկ ու դա անձի ընտրությունն է, բայց որ տարանջատվելու դա միանշանակ այդպես է, ու ներկայիս կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի հենց գործառույթներից մեկը դա է։ Եվ առաջկայում հանձնաժողովը նորը կազմավորել, առաջկայում հանձնաժողովը, երբ որ արդեն իր ողջ ծավալով սկսի գործել, չէ՞, իր լիազորության շրջանակ, հենց նաև այդ քննիրը պետք է լուծվի։ Շատ լավ, շատ կարճ կխնդրեմ պարոն Հովակիմյան, Human Rights Watch իրավապաշտպան միջազգային հեղինակավոր կազմակերպությունը ամենամյա զեկույցում անդրադարձել է նաև Հայաստանում մարդու իրավունքների վիճակին, արձանագրելով իշխանության ձեռքբերումները, այնուամենայնիվ քննադատական համակարգի ներաբերում իրենց քննադատություն մարդու իրավունքների պաշտպանության իմաստով մասնավորապես ասում է, որ նախկին ռեժիմի օրոք իրականացված բռնությունների հեղինակները չեն պատժվում, հիշեցնելով Սարի թաղի դեպքերը, Էլեկտրիկ Երևանը հեղափոխության օրերին քաղաքացիների նկատմամբ իրականացված ոստիկանական բռնությունները, ինչու է ձեր այդ իշխանությունը այսպիսի քննադատությունների կրկին առնում։ Նորմալ է, ես ասում շատ նորմալ է այդ քննադատությունը, որովհետև եթե այդ քննադատության կողքը դնեք դատա իրավական բարեփոխումների հայեցակարգը ծրագիրը, որը հաստատվեց կառավարության կողմից, կտեսնեք, որ այնտեղ հենց այդ մասին կա։ Այսինքն այդ խնդիրը ինչ որ բարձրացվում է իրաց կողմից, արդեն ծրագրում կա բարեփոխումների ծրագրում, բայց իրավունքների չպաշտպանվածության մասին այնտեղ կտեսնեք ծրագրում, այնտեղ մի բան կա, չէ՞, մի որ անկախությունից ի վեր տեղի ունեցած բոլոր անցման արդարադատությունը նկատի ունեցած ոչ դա անցման արդարադատությունը չի։ Այսինքն այնտեղ կա բաժին, որը վերաբերում է անկախության իսկ պահից հետ 91-ից մինչև 12-ի մայիսը տեղի բոլոր քաղաքական հետապնդումների բացահայտման, այսպես ենք ուսումնասիրության եւ այդ ամբողջ համակ։ Իսկ կա այնտեղ դա վերաբերում է ինչպես ձեր թվարկած գործերին, այլ չթվարկածներին էլ ավերում, այսինքն դա արդեն ծրագրով դա կա։ Այնպես էսպես ուզում ասեմ, միջազգային կառույցներից չի, որ մանը ասում են մենք նոր պլանով, չէ, արդեն պլանով, այսինքն իրենց դա համար ասում, շատ նորմալ է իրենք, երբ որ դա իրենք ասում են, որ ձեր խնդիրը այս դատական համակարգն է, որը որ շարունակում է մնալ ոնց որ հին իներցիայի մեջ, հին կազմով, հին իներցիայի մեջ, եւ այստեղ դուք խնդիր ունեք։ Մենք էլ գիտենք, մենք էլ ասում ենք, որ մենք դատական համակարգում լուրջ խնդիր ունենք, որ այսպես ենք Հայաստանի Հանրապետության լիարժեք ժողովրդավարական դառնալու գործում վերջին մնացել է դատական համակարգը։
Это у нас энчек нажамов не пойман. А вот это вся эта чад лурч, инка кнаркман аракай, и вот так масна гетере пти ярку, а син неркай скарусвазки ев мюс герагун дата, а не карусвазки ярку си эс инка плюс минус нер пти гнаатви. Фактор ТВ Тагаварум зарутсумен казган жагови им кайлахм вакцуциан падгамавор ваген ховакимяни хед.